ձեզ, մի բան հարցնեմ, հա ձեզ, դու կողմ եք սահմանադրական բարեփոխումներին։ Ոչ, ոչ մի։ Ինչու՞։ Որովհետև խաբեբայությունն է, ուրիշ ոչինչ։ Ինչն է ձեզ մտահոգում ամենաշատը, որ փոխվի ինչ։ Ու վրա հույս ենես, որ այդքան հավաքած գումարը վաղը մի շորին երեխուսին ջահելիս է գումարը տալու են։ Չէ, գիտեմ, որ չեն տալու։ Հա, լավ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, մի բան հարցնեմ, էլի դուք կողմ եք սահմանադրական բարեփոխումներին, որ սահմանադրությունը փոխվի մեր։ Ինչի՞ մա։ Կողմ եմ, բա ինչ է։ Ինչի՞։ Ես ինչ, չգիտեմ։ Բարև ձեզ, մի բան հարցնեմ, հա դուք կողմ եք սահմանադրական բարեփոխումներին, որ սահմանադրությունը փոխեն։ Եթե հանուն ժողովուրդին լավ կլինի, թող փոխեն, եթե պետքա կործանում լինի, թող չփոխեն, մարդիկ ընդեղ նստել են։ Այդ բոլոր հարցերը մտածելու եւ հրիշելու եւ կատարելու, եթե իրանք հարմար չեն գտնում, իրենց գաղափարը չի հերիքում, թող բոլոր ժողովուրդին հարցում տան, ով հասկանում է, թող մասնակցի ազիճը, թող դեպի բարին, դեպի լավը, դեպի խաղաղ։ Հիմա այսօր եկել են Արարատում, հարցնում են ժողովրդին, այ մարզպետանում հիմա քննարկվում է, դուք տեղյակ եք, որ այնց քննարկում կա, որպես Արարատի։ Ես կարող եմ տեղյակ չլինեմ, որովհետև ես վշտի եի մասնակցում, բայց ես բոլոր ամեն մի պրոգրաման հետևում եմ, նայում եմ, թե ինչ է կատարվում ու չլինում Հայաստանի հետ։ Պետք է լինեն ամուր, խելացի, մտածված ղեկավարներ ժողովրդի համար, միայն ոչ իրենց ատորի գրպանի համար, մի քիչ եթե ազատ ձևով, գոնե 20% եթե մտածեն բոլոր ժողովրդի համար, բոլոր հայերը կհավաքվեն Հայաստանում, որովհետև ոչ մեկը հավատքի չունի, հավատքը կորցրել է, հասկացա՞ք ասիճան։ Եղավ, շնորհակալ եմ կարծիքի համար։ Բարև ձեզ, մի բան հարցնեմ, հա դուք կողմ եք սահմանադրական բարեփոխումներին, որ սահմանադրությունը բարեփոխեն մեր երկրի, որ անցում կատարենք խորհրդարանական համակարգի, ասենք, նախագահականի։ Ուրեմն ես ունենքին հարգում եմ, ես միշտ ուտում եմ նրանց համար, եթե իրանք համաձայն են, իրանք ավելի ճիշտ գիտեն, քան դեր, իրանք իրանց ինչ որ կասեն, իշխում իրանք ինչ որտեղ աստված իրանց նշանակել է, եւ իրանք ավելի ճիշտ կասեն, քան դեր։ Ինչ է նշանակում աստված իրանց նշանակել է, ժողովուրդը չի ընտրե։ Ժողովուրդը ընտրել է, բայց գրված է աղոթեք բոլոր թակավորների համար, եթե մենք աղոթում ենք, մեն իրանք նշանակված են աստծո կողմից, եւ աստված իրանց միտքը դա խաղացել նրա, որովհետեւ ճիշտ է կողմնորոշում ասի, իսկ մենք էլ մենք հնազանդվենք, որպես օրենքի ասենք հարգելով նրանց։ Շնորհակալ եմ։ Ձեզ էլ հա հարցնեմ, դուք կողմ եք, որ անցնենք խորհրդարանական համակարգին, սահմանադրությունը բարեփոխենք։ Ինչու, ինչ կտա դա մեզ։ Ձեր կարծիքն եք ասեք, կողմ եք, որ անցնենք խորհրդարանական համակարգին, փոխենք, բարեփոխենք սահմանադրությունը։ Ինչ տարբերություն։ Եթե երկիրը նույնը պետք է մնա, ոչ մի փոփոխություն չպիտի լինի։ Պաշտոնավորը փոխվի, ես նստի եմ նստի Գրիգորյան Բադալյան, ոչ մի նշանակություն չունի։ Ասա լավ ղեկավար է, խորհրդարանական լինի կամ չլինի։ Ի՞նչ տարբերություն։ Նույն բանն է։ Եթե ես ժողովրդի մասին եմ մտածելու, դու սենց էլ մտածեն։ Իսկ եթե չեն մտածելու, նենց էլ չեն մտածելու։ Տարբերություն չկա։ Շնորհակալ եմ։